Աշխատանքային պայմանագիր կնքելու համար գործատուն պարտավոր է պահանջել հետևյալ փաստաթղթերը. Առաջին՝ անձը հաստատող փաստաթուղթ, երկրորդ՝ աշխատանքային գրքույկ, բացառությամբ առաջին անգամ կամ համատեղությամբ աշխատանքի ընդունվողների եւ սոցիալական ապահովության քարտ կամ սոցիալական ապահովության քարտ չունենալու մասին տեղեկանք. Երրորդ՝ կրթության կամ անհրաժեշտ որակավորման մասին վկայական, եթե աշխատանքային օրենսդրությանը համապատասխան, աշխատանքը կապված է որոշակի կրթության կամ մասնագիտական պատրաստվածության հետ. Չորրորդ՝ տեղեկանք առողջական վիճակի մասին, սանիտարական գրքույկ, եթե աշխատանքային պայմանագիրը կնքվում է այնպիսի աշխատանքների համար, որոնք պահանջում են սկզբնական եւ պարբերական բժշկական զննություն, ինչպես նաեւ մինչեւ 18 տարեկան քաղաքացիների այդ աշխատանքային պայմանագիր կնքելու ժամանակ։ Այդպիսի աշխատանքների ցանկը եւ տեղեկանքի սանիտարական գրքույկի ձևը սահմանում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ 5-րդ. Ծնողներից մեկի, որդեգրողի կամ հոգաբարձուի գրավոր համաձայնությունը, եթե աշխատանքի է ընդունվում 14-ից մինչեւ 16 տարեկան անչափահաս քաղաքացին։ 6-րդ. Օրենքով կամ այլ նորմատիվ իրավական ակտերով սահմանված այլ փաստաթղթեր։ Արգելվում է աշխատանքի ընդունելիս պահանջել այնպիսի փաստաթղթեր, որոնք նախատեսված չեն օրենքով կամ նորմատիվ այլ իրավական ակտերով։ Աշխատողը կարող է իր նախաձեռնությամբ գործատուին ներկայացնել երաշխավորագիր, բնութագիր, նախկին աշխատավայրում իրեն բնութագրող այլ փաստաթղթեր, ինչպես նաև մասնագիտական որակավորման, պատրաստվածության և դրանց կիրառման վերաբերյալ տվյալներ կամ փաստաթղթեր։